Սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Հակակոռուպցիոն կոմիտեի հաղորդումը 2025 թվականի գործունեության մասին եւ մեր հարց ու պատասխանի ժամանակ էլ, պարոն Նահապետյան, մենք մեր հարցադրումները հնչեցրեցինք մտահոգիչ, մասնավորապես ես հիմա կուզենայի նաեւ մեր հայրենակիցներին հնչեցնեի այս թվերը։ Փաստորեն 2025 թվականի ընթացքում ավարտին է հասցվել 890 վարույթ, որոնցից 617-ը կարճվել է։ Բացարձակ մեծամասնությունը գործերի հարուցված ուղղակի կարճվել են։ Այսինքն այն ժամանակահատվածում, երբ քրեական գործերը այսպես հարուցվում են, հետո հրապարակայնացվում են, այսպես մեծ միֆեր են կառուցվում, դրանց հետո բացարձակ մեծամասնությունը հենց այդ փուլում կարճվում է, էլ որևէ ստատիստիկա նույնիսկ դուք չունեք, պարոն Նահապետյան, թե ինչ վախճան են ունում այդ գործերը, երբ հասնում են դատարան։ Սա շատ ցավոք մտահոգիչ արձանագրումներ են։ Հաջորդ հանգամանքը, որ ես ուզում եմ առանձնացնել։ Ուրեմն պարզվում է, սիրելի հայրենակիցներ, որ այդքան ասում են թալանածը վերադարձնում ենք, թալանածը վերադարձնում ենք։ Պարզվում է 2025 թվականին պետությանը վերադարձվել է 1 միլիարդ 600 միլիոն ՀՀ դրամ։ Առավոտից երեկո խոսում են թալանի վերադարձի մասին։ Մինչ միայն 2025 թվականին պարգևավճար է ստացել կառավարությունը 3 միլիարդից ավել։ Իսկ այսպես կոչված թալանից վերադարձվել է ընդամենը միլիարդ 600-ը։ Այսինքն միլիարդ 600 ստացել են, երկու անգամ ավել միայն կառավարությունը պարգևավճար է ստացել։ Ես էլ չեմ ասում օրենսդիր մարմնին տրված պարգևավճարները եւ մնացած հաստատություններում։ Սա ես ձեր զեկույցից եմ նշում, միլիարդ 600։ Ինչպես։ Հա։ Եթե թվերի հետ կապված որոշակի խնդիր կա, ես առաջարկում եմ, որ դուք պարզաբանենք։ Հաջորդը։ Տիկին Հակոբյան, կարծես թե նաև հանձնաժողովի նիստում քննարկվեց մոնումենտների դղյակի հարցը։ Իրականում ես ուղղակի ապշում եմ։ Տարիներ շարունակ մինչև իշխանության գալը խոսել մոնումենտի դղյակներից, իշխանության գալ, իշխանության լինել 8 տարի էլի խոսել մոնումենտի դղյակներից։ Ամարտ իշխանությունը ձեր ձեռքը չի։ Բա ինչով եք զբաղված։ Եկել եք ում վրա եք մուննատ գալիս։ Հաջորդը։ Բա եկեք այդ մոնումենտի դղյակներից մի հատ հետաքրքիր դեպք հիշենք, Հովիկ Աբրահամյանի դղյակը։ Հովիկ Աբրահամյանի դղյակը որպես օրինակ վերցնելով գալ իշխանության, բա տեսեք ինչ դղյակներ են նախկիններն իրենց համար կառուցել։ Ինչ եղավ այդ դղյակի հետ։ Կալանքի տակ էր դրված, մի քանի ժամում կալանքը հանեցին, ձեր սրտի օլիգարխը գնաց, գնեց ու նորից դրվեց կալանքի։ Որևէ մեկը գիտի ով է այդ քնիչը, որ կալանքից հանվել է։ Ինչ արեցիք, դղյակը վերադարձրեցիք ժողովրդին, թե Նարեկ Նալբանդյանին։ Մի հատ այստեղ կողմնորոշվեք։ Հաջորդը, պարոն Նահապետյան, ձեր ամփոփիչ ելույթի ժամանակ ես ակնկալում եմ, որ դուք կխոսեք նաև COVID-ի դեպքի մասով։ Մենք գիտենք, որ COVID-ի ընթացքում գումարներ են մսխվել, վատնվել, դուք ասում եք, որ կա գործ հարուցված, ընթացքի մեջ է, բայց այդպես էլ ավարտին չի հասցվում։ Ուզում եմ դուք բացահայտեք, թե ինչ փուլում է դա գտնվում։ Էլ չեմ ասում Անիֆի միլիարդները, որ վատնվել է, որևէ մեկը պատասխանատվություն չի կրում դրա համար։ QR-ի կոդերի մասին իմ հարցադրումը, խնդրում եմ, եթե որոշակի տեղեկատվություն կա, պարզաբանեք։ Բայց հետաքրքիր փաստն այն է, որ օրինակ, եթե Միքայել Աջապահյանի դեպքով գործը հարուցվում է, արագ-արագ միանգամից վճիռը կայացվում է, դատապարտվում է։ Բայց COVID լինի, Անիֆ լինի, իշխանության հետ փոխկապակցված որևէ խոշոր մսխում լինի, տարիներով այդպես գնում է։ Անիֆը քանի տարի քննեցիք, որ մեկ-երկու հոգի մեղադրյալներ գրավեցիք ընդամենը։ Ես Infocom-ի հրապարակումը, կարծում եմ, եթե հարցադրումից հետո, պարոն Նահապետյան, կարծում եմ ճիշտ կլիներ, որ դուք գոնե տեղյակ լինեիք այդ հրապարակման մասին, որտեղ բազմաթիվ գործարարներ, այդ թվում նախկինում հայտնի գործարարներ, ում դեմ պայքարում էր Նիկոլ Փաշինյանը, խոշոր, խոշոր 20 միլիարդից ավել գործարար կա, որ մաքսային արտոնություն է ստացել, 20-25 միլիարդի արտոնություններ են ստացել, հետո իրենց փոխկապակցված անձանց միջոցով կամ հենց իրանց միջոցով գումարներ են մուծվել կամ Իմ Քայլը հիմնադրամին, կամ ՔՊ կուսակցությանը։ Ձեր կուսակցությանն են մուծվել։ Ձեզ մոտ հարցեր չի առաջանում, ոնց եք դուք միլիարդների արտոնություն տալիս, հետո այդ մարդը գալիս է կուսակցական չլինելով, օրինակ, վճարում է կատարում ՔՊ կուսակցությանը։ Այստեղ առերևույթ կոռուպցիոն սխեման կա եւ հակակոռուպցիոն կոմիտեն պետք է զբաղվի այդ հարցով։ Մեկ անձից գնումների մասին ստատիստիկա բերեց տիկին Ջուլհակյանը, բայց ամեն դեպքում սա չի կարող մտահոգիչ չլինել։ Օրինակ, երբ ամեն նոր տարի մեկ անձից գնում է իրականացում միջոցառում կազմակերպելու համար, ի վերջո բոլորս գիտենք, չէ, նոր տարին միշտ դեկտեմբերի 31-ին է գալիս, ուրիշ օր չի գալիս։ Կամ անկախության օրը միշտ սեպտեմբերի 21-ն է, այլ այդ օրը չի փոխվում։ Խի պետք է մեկ անձից գնումներով այդ բոլոր միջոցառումները կազմակերպեն։ Էլ չեմ խոսում ասֆալտի մասին, որտեղով քայլում ես, այնքան ուշադիր ես փորձում քշել, որ հանկարծ մի լուրջ հետևանքներ չունենա։ Լավ, մի կառույց կա, որ պետք է զբաղվի այդ հարցով, ովքեր են մսխել այդ գումարները։ Այստեղ ես ենթադրում եմ, որ կգան կասեն Ռոբերտ Քոչարյանի հետ փոխկապակցված կազմակերպությունը, իրականում ես ճշտել եմ, նախագահ Քոչարյանի խնամու բարեկամի կազմակերպությունն է։ Եթե այդ մարդը որևէ խնդիր կա, տենդեր տվողը դուք եք, վերահսկողը դուք եք, պատժողը դուք եք, գնացեք արեք, ում եք ինչ ասում։ Հասարակ քաղաքացին կրակը չի ընկել ձեր ձեռքը։ Հաջորդը։ Պարոն Բագրատյան, ես անկեղծ ասած չհասկացա ձեր ագրեսիան, որ դրսևորեցիք։ Դա անթույլատրելի ագրեսիա էր պատգամավորի նկատմամբ, կնոջ նկատմամբ, որևէ բան ունեք հնչեցնելու, կարծում եմ պատեհ տեղը այստեղ է, որպեսզի գաք եւ հնչեցնեք։ Օրինակ, իմ մասին պարոն Հովհաննիսյանն ասում էր, որ ես հեկեր ունեմ։ Տենց երկար ժամանակ քննարկվում էր Աննա Գրիգորյանի հեկերը, Աննա Գրիգորյանի հեկերը։ Այ մարդ բոլորից հարցրել եմ, չունեմ ես այդ հեկը։ Դատի եմ տվել, իհարկե մենք դատարանում կհանդիպենք։ Նկատի ունեմ քաղաքակիրթ ճանապարհը, դա է, ոչ թե ագրեսիա իրականացնելը։ Հաջորդը, ես ուզում եմ ներողություն խնդրել մեր հայրենակիցներից, ես ուզում եմ ներողություն խնդրել մեր հայրենակիցներից, որ հիմա անդրադառնալու եմ ինձ վերաբերող հարցերի, որովհետև այս հարթակը մեր ժողովրդի խնդիրները բարձրաձայնելու մասին է եւ ոչ թե անձնական հարցեր քննարկելու, բայց եւ այնպես այս իշխանության ներկայացուցիչները հավանաբար օգտվում են իմ պարկեշտությունից անձնական հարցեր չքննարկելու եւ շահարկում են իմ անձի հետ կապված բազմաթիվ հարցեր։ Հիմա, Տիկին Հակոբյան, նախ ես իսկապես բարեկամաբար ուզում եմ ասել, բարեկամաբար ուզում եմ ասել, որ ազգային ժողովը կիսաբաց լուսամուտների սրահը չի։ Այստեղ հատկապես այս ամբիոնից բառերը պետք է ճիշտ ընտրել եւ ազգային ժողովում ճիշտ բառապաշարով հաղորդակցվենք միմյանց հետ եւ ժողովրդի հետ։ Սա առաջինը։ Երբ խոսում եք իմ հայրիկի մասին, հայրս երկար տարիներ, ուզում եմ արձագանքել, որպեսզի անարձագանք չմնա, թե չէ հակառակ պարագայում ես ուղղակի չէի անդրադառնալ։ Հայրս երկար տարիների պետական ծառայող է։ Այն ժամանակ, երբ դուք կյանքում, ոչ միայն դուք անձնապես, կյանքում չեք պատկերացրել, որ որևէ պետական հաստատությունում ի վիճակի կլինեիք աշխատել, հայրս միշտ պետական համակարգի միջին օղակի պաշտոնյա է եղել, միշտ եղել է։ Եվ հիմա դուք փորձել եք իհարկե նրան հեռացնել աշխատանքից, նրա նկատմամբ հարուցվել է վարույթ, ծառայողական քննություն, որպեսզի ինձ ինչ-որ ձև ցավացնեք։ Ավելին, ես նորից ներողություն եմ խնդրում նման մանրամասնությունների համար։ Հայրս սրտի վիրահատություն կրած, նոր ստենդավորված, տարել բերել, տարել բերել են, ինչա մի հատ նկատողություն տան։ Հետո այդ նկատողությամբ գնացել ենք դատարան եւ շահել ենք դատը։ Հա ինչ։ Ուզում եք ինձ ցավացնել, դրանով եք ուզում ցավացնել, իմ եղբորը սպային հեռացնելով եք ուզում ցավացնել։ Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, վերականգնեք Տիկին Գրիգորյանի 10 րոպեն։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այդ քայլերով ինձ ցավացնել ուղղակի անհնար է։ Ինձ ցավացնում էր Արցախի ու ցավացնում է Արցախի կորուստը, հազարավոր տղեկի կորուստը։ Ձեզ թվում է ինձ անձնապես ցավացնելով հարց եք լուծում, բայց չեք տեսնում տարիներ շարունակ իմ նկատմամբ ինչ անում եք, նույն ձև իմ կռիվը տալիս եմ։ Տիկին Հակոբյան, երբ ինձ դիմում եք, ասում եք, այ ձեր հայրը եւ այլն, այո, իմ քաղաքական դիրքորոշման պատճառով իմ եղբորը հանել եք աշխատանքից, հորս նկատմամբ անասելի, անհասկանալի պրոցեսներ եք սկսել, իսկ դուք իշխանության ներկայացուցիչ լինելով, ըստ մամուլի տեղեկությունների, ձեր ազգուտակին եք տեղավորել ազգային ժողովում։ Հասկանում եք տարբերությունը, հասկանում եք, չէ՞, տարբերությունը։ Շնորհակալ եմ։ Հետո, օրեր առաջ այստեղ ընդհանրապես իմ մասին քննարկում էր գրողը տանի, ես կպատկերացնեի, որ սենց ինձ համար նստած որևէ բանի մասին չխոսեմ, իմ մասին քննարկումներ են իրականացնում, էլ գալիս, հատուկ, առաջ գոնե երբ խոսում էի ինձ անդրադառնում էիք, հիմա չեմ խոսում էլ ինձ անդրադառնում եք։ Ինչպես ասում են, սատանան դիվահարվում է խաչից, որոշ ԿՊ-ականներն էլ ինձանից ու իմ անուն ազգանունը լսելուց սենց էլ կրակ կլինի։ Այո, ես շատ ներողություն եմ խնդրում նման անհամեստության համար, դա ինձ բնորոշ չի, բայց դա ձեր վարքագծի ուղիղ իմ արձագանքն է։ Բայց ես ուզում եմ ասել, որ ես երբեք չեմ ներքաշվելու այդ էժան խոսույթի մեջ։ Դուք հո երեխա չեք, դուք հո դեռահաս պատանի չեք, որ գաք այսպես թեթև քարեր քսեք, ես էլ ընկնեմ այդ խոսույթի մեջ։ Դուք լուրջ մտածում եք, ես այդ էժան խոսույթի մեջ պետք է ներգրավեմ։ Չերազեք, չերազեք։ Ես կոնկրետ պատասխաններ եմ տալիս ձեր բոլոր գործողությունների։ Իմ անձի հետ կապված ինչքան ուզում եք խոսեք, խի նոր եք խոսել։ Նոր եք դրա մասին խոսում։ 5 տարի է խոսում եք, ի՞նչ է փոխվում։ Ում համար է ինչ փոխվում։ Այն մարդիկ, ովքեր ինձ լսում են, իմ ասածներն ընդունում են, գիտեն են ինչ որ դուք ասում եք։ Եվ ես մտնում եմ այդ խոսույթի մեջ Բագրատյանից մինչև Շիրակ Թորոսյան, Հայկ Կոնջորյանից մինչև Գևորգ Պապոյան, իմաստ չկա։ Եկեք ոչ թե անձանց, այլ գործողություններն ու գործընթացները քննարկեն։ Դա է քաղաքական գործչի հիմնական վարքագիծը։ Եվ հա, լավ է, եկել է։ Իսկ ինչ վերաբերում է Քլչի կրտսեր գործընկերոջը Հայաստանի Հանրապետությունում, եթե ստատիստիկա հանենք, թե իր բոլոր ելույթների քանի տոկոսում է, որ ինձ ընդհանրապես չի անդրադառնում, մտահոգիչ կլինի։ Լավ, սենց բան կլինի։ Ես ժամանակին առաջարկում էի հոգեբան, այս տեմպերով հոգեբուժն էլ նրան չի փրկի։ Բայց լավ կլինի, պարոն Ռուբինյան, հանուն արդարության։ Այստեղ գալուց ամեն անգամ կամ շատ հաճախ իմ մասին խոսելիս, խոսելու փոխարեն գաք ու պատմեք վերջը ինչ եղավ ձեր Քլչի հետ բանակցությունների արդյունքը։ Լավ, պայմանավորվել եք, որ սահման պետքա բացեք երրորդ երկրների ներկայացուցիչների համար, դիվանագիտական անձնագիր ունեցող մարդկանց համար։ Ինչ եղավ, դուք դրանից խոսեք։ Բայց, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել, որ շատ բնական եւ հասկանալի է այն աժոտաժը եւ ագրեսիան, որ կա այսօր քաղաքական մեծամասնության մոտ։ Ի վերջո գալիք ընտրություններ են սպասվում, շատ լավ գիտակցում են, որ 50 գումարած 1 մեծամասնություն որևէ պարագայում չեն կարողանում ստանալ, եւ կա անդիմություն, որ հավաքական առումով շատ ավելի շատ ձայներ է հավաքելու, այսպես ցնցումների մեջ են ընկել, ոչինչ, հանգստացեք։ Բոլոր գործողությունների համար մարդիկ պատասխան են տալիս։ Աստծո առաջ, ժողովրդի առաջ։ Իմիջիայլոց Ռուբինյանը մի խոսք էր ասում իր վերջի ելույթում։ Ասում է, ընդդիմությունը պետք է իր խոսքերի եւ արածների համար պատասխան տա։ Բա դուք երբեք պատասխան տալու մի ամբողջ հայրենիք կործանելու համար, հազարավոր տղաների կյանքը խորտակելու համար, մեր այն հայրենակիցների համար, ովքեր հիմա գտնվում են Բաքվի բանտում, բայց երբ հարցը հնչեցնում եմ, այդ երբ հարցը պատասխան ունի, սիրելի հայրենակիցներ, 26 թվականի ընտրություններ են, գալիք ընտրություններ են, շատ բան չի մնացել։ Պետք է զինվել համբերությամբ, տոկունությամբ, հստակ գիտակցումով, որ իրավիճակ է փոխվելու եւ որևէ ագրեսիայի չտրվել, որևէ սադրանքի չտրվել։ Անիմաստ գործ է։ Այնպես որ զինվենք համբերությամբ, մինչեւ առաջիկայում իրական իրավիճակ փոխվի։ Շնորհակալ եմ։